Հաճելի երաժշտություն ու մենակություն, այսպես է Անին ստեղծում աշկի խնամքի բնական միջոցները։ Իմ համար էս բալզամները սարքելն էլի ստեղծագործական պրոցեսը, որովհետև ես ոչ թե ուղղակի իրան սենց սարքում եմ, այլ ես իրա հետ ապրում եմ ու մի տարուց ավել ես իրա հետ ապրել եմ, ես իրան աճացրել եմ։ Լեռնային արշավների սիրահարին բնական խնամքի միջոցներ պատրաստելու միտքը հայկական բնաշխարհն է տվել։ Առաջին անգամ, երբ որ ես սկսեցի սարքել, ուղղակի իմ համար էի սարքում, որ մի փոքր մի կտոր մեղրամոմ ունեի ու կոկոսի յուղի հետ իրան խառնեցի ու ստացա այդ բալզամը։ Հետո 1 տարի փորձարկումների շրջաններ, ինչ ավելացնել, ինչքան ու ինչպես հարցերի պատասխանը գտավ, փորձարկեցին ու առաջինը գնահատեցին ընկերները։ Տարբեր ընկերների կարծիքները լսելուց հետո հասկացա, որ իրոք լավն է, այսինքն մենակ ինձ չի օգնում։ Ու ընկերներս խորհուրդ տվեցին արդեն սկսել վաճառել։ Նախորդ տարի լաբորատոր ստուգում է իրականացրել ու հավաստագրել։ Ստեղծել եմ մի արտադրանք, որը կարելի է ուտել անգամ, որտեղ ես իրա մեջ որևէ քիմիական հավելում չեմ ավելացնում։ Մեղրամոմը ինքը իրանով հակաօքսիդանտ է, դրա համար ինքը կարիք չունի ավել բաներ ավելացնելու։ Բոլոր նյութերն իրար խառնելուց հետո անհրաժեշտ է չափել խտությունը։ Եթե չխորացած մասեր ամնում, դեռ կարիք ունի յուղի։ Մեղրամոմից ալերգիա ունեցողների համար էլ տարբերակ ունի, պատրաստում է բույսից։ Դեր սոցիալական ցանցերով է վաճառել, գնորդները շատ չեն, բայց աճի միտում տեսնում է։ Այս պահին դեռ վատ արձագանք չեմ ունեցել, բոլորը գոհ են եղել ու այն մարդիկ, ովքեր օգտվել են, շարունակում են օգտվել։ Մեղրամոմ, կակաոյի, մասուրի յուղեր եւ այլ բնական հավելումներ ու չոր մաշկի համար ամենաբնական խնամքի միջոցը պատրաստ է, կարելի է ուղարկել պատվիրատուին։ Ռոզա Խաչատրյան, Ժիրայր Հապետյան, Լուրեր։